2021 թվականի հոկտեմբերի 4-ին Ստոկհոլմում հայազգի գիտնական Արտեմ Փաթափությանն արժանացավ Նոբելյան մրցանակի, որը ստացավ ջերմության և հպման ընկալիչների հայտնաբերման համար։ Գտնվելով Հայաստանում, մրցանակակիր գիտնականն իր մրցանակը հանձնել է Հայաստանի Հանրապետության պատմության թանգարանին։ Նա ներկա է գտնվել նաև Երևանի պետական համալսարանի շրջանավարտների ավարտական հանդիսավոր արարողությանը և գիտական կոչում ստացած շրջանավարտներին հանձնել է վկայականներ, որից հետո Արտեմ Փաթափությանին շնորհվել է Երևանի պետական համալսարանի գիտական խորհրդի պատվավոր պրոֆեսորի կոչում, այնուհետև վարչապետ Նիկոլ Փաշինյանը նրան հրավիրել է կառավարություն։ Հարգելի պարոն Փաթափության, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար և ծանոթանալու համար, մենք երեք ծանոթացանք և ողջունում եմ ձեր այցը Հայաստանի Հանրապետություն։ It's a huge honor for me to meet you. Ինձ համար մեծ պատիվ է հանդիպել ձեզ և լինել այստեղ։ Ես հիանալի այց ունեցա։ Շատ շոյված եմ այն ընդունելության համար, որ ինձ ցույց տվեցիք դուք և կառավարությունը, բայց որ ամենակարևորն է, ես շոյված եմ հայազգի ընդունելությունից։ The nation has given me. Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև Հայաստանի Հանրապետության կրթության ոլորտի հետ կապված, գիտնականը նշել է, որ շատ ուրախ կլինի կրթության ոլորտում իր լուման ներդնելու գործում։ Զրույցի ավարտին վարչապետը Փաթափությանին պարգևատրել է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանով։ Կառավարություն կատարած այցից անմիջապես հետո գիտնական ուղևորվել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիա, որտեղ ընդհանուր ժողովի հունիսի 9-ի որոշմամբ Արտեմ Փաթափությանն ընտրվել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամ։ Ակադեմիայի վարչագույն մարմնի ընդհանուր ժողովի որոշմամբ պրոֆեսոր Փաթափությանին շնորհվել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամի կոչում համաշխարհային գիտության մեջ բացառիկ ներդրումների համար։ Թույլ տվեք դիպլոմը այս կոչման ես փոխանցեմ պարոն Փաթափությանին։ Նշենք նաև, որ Արտեմ Փաթափությանը Հայաստանում մասնակցում է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Հովանու ներքո իրականացվող գիտության և գործարարության օրեր 2022 միջոցառմանը։ Լուսինե Ղարսայան, Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։